Պարոն Քոչարյան, երեկ արդեն հայտնի դարձավ, որ ձեր եղբայրը Սեդրակ Քոչարյանը 2 ամսով կալանավորվեց։ Ինչ սպասել այս իրավական գործընթացից հետո, արդյոք հայր Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված եւս սպասում եք, այսինքն սպասելի էր ամեն դեպքում, բայց Քոչարյանի դեպքում, Ռոբերտ Քոչարյանի դեպքում եւս նման որոշում եք ակնկալում։ Սպասում։ Տեսեք, ասացիք իրավական գործընթաց, բայց այստեղ իրավական գործընթաց չկա։ Կա մի հոգու ցուցում, բացահայտ, լկտի, ապօրինի, որին ուղղակի հանցակից են դառնում նաև այսպես իրավապահ եւ դատական համակարգի շատ մասնակիցներ։ Որտեւ իրավական բացարձակ ոչինչ չկա։ Գործը հարուցված է 2018 թվականից, ոչ մի նոր բան չկա այս գործում, ուղղակի կա ցուցում, այսպես թքել, կպցնել, ինչ որ բան փորձել ստանալ, բանի հանրային հեռուստատեսության համար ու տարբեր կայքերի համար ռեպորտաժներ ստանալ, որովհետև գործի հիմքում ոչինչ չկա։ Մնացած այո, կալանքը եղավ եւ դրանից բացի շատ ուրիշ մարդկանց են կալանավորել, որ դուք պատկերացրեք, օրինակ, այս գործով մի հատ ընտանիք կա, որտեղից 4 անդամի տարել են կալանքի, շատ տարիքով մարդ, իր կինը, երկու աղջիկները, այո։ Փաստորեն մենակ այդ մարդուն, Արամայիս Ոսկանյանին, տնային կալանք են տվել, իսկ կնոջը կալանք են տվել եւ երկու աղջիկներին երկամսյա կալանք են տվել, նույնիսկ այն դեպքում, որ աղջիկներից մեկը ամուսին չունի, ունի 3 երեխա, որից երկուսը անչափահաս։ Ու այս կնոջը տարել են կալանքի։ Գիտեք, այն ապշում ես ուղղակի, ոնց կարա, ասենք, նույն քննիչը նման միջնորդությամբ անգամ մտնի դատարան, ու դատարանն էլ լինելով, չգիտեմ, հայ, տղամարդ, չգիտես ոնց ասես, որոշի, որ այդ չէ, անպայման պետք է այդ մարդը լինի բանտում։ Ասենք, ինչ չէր կարա տնային կալանքի մեջ լիներ, եթե անգամ այսպես իրավական այդ շղարշը տալիս են։ Չգիտեմ, ես օրինակ չգիտեմ այդ երեխեքին ով պետք է պահի։ Պատկերացնում եք, չէ՞, քուրն էլ է փաստորեն կալանքի մեջ, մայրն էլ է կալանքի մեջ, հա։ Հիմա ձեզ կասեն, այդքան փող ունեք, կօգնեք այդ մարդկանց։ Ինչ, ասենք, երեխեքը մայր չունեն, մենք գնանք այդ երեխեքին մայր, ինչ, Մերի ջան, ինչ ասելու բան է, էլի։ Չէ։ Պարոն Քոչարյան, այսինքն կոնկրետ, էլի քանի անձ կա կալանավորված, հա, այս պահի դրությամբ, ովքեր վարույթ ու Թիվը չգիտեմ, առնվազն 4 էդտեղ, եղբայրս է, մի քանի տնօրեն կա ոնց որ, մի 5-6 առնվազն էլի, այս պահին այսպես ինֆորմացիան ամբողջական չունեմ էլ։ Այո, փաստորեն հորս հետ կապված 24 ժամյա այսպես ռեժիմով էին մտել, երեկ քանի որ առողջական խնդիրներ կար, շատ էին ուզում, որ դատարան բերեին, բայց բժիշկները ասացին, որ չի կարելի։ Այսօր առավոտյան 8-ին լրանում էր ձերբակալման որոշման ժամկետը արդեն, ու նոր որոշումով գնացել են էլի 24 ժամյա այսպես էս ռեժիմի մեջ մնալու համար։ Տեսնենք, կարծում եմ արդեն բժիշկներից բոլոր հնարավոր ձևեր։ Նպատակը ամեն գնով դատարան բերելն է լինելու, լսել եք ցուցումները այստեղ, հիստերիկ մեկը կար, խոսում էր։ Դուք հիմա ազատության մեջ եք, ոնց կմեկնաբանեք դա։ Ինչը։ Ձեր ազատության մեջ լինել ինչով կմեկնաբանեք։ Չէ, Գիտեք, իմ դեպքում մի քայլ ավել պետք է լինի, դատախազը պետք է գա այստեղ ու ընդհանրապես այս քրեական գործերը, հատկապես ապօրինի, ինչով են այսպես անարդար պայմաններում ենք լինում, որովհետև կա նախաքննական գաղտնիք եւ սրա տակ ինչ, այսինքն իրանք ինչ ուզում տարածում են եւ դու սահմանափակ ես լինում այն աբսուրդները ցույց տալու։ Իսկ եթե իմ դեպքը լինի, փորձեն բերեն, գլխավոր դատախազը պետք է գա այստեղ, այսինքն շատ ավել չեմ կարծում, որովհետև այս իրանք կուզենան խուսափել այս փուլում դրանից։ Նորից եմ ասում, իրանց պետք է այդ ռեպորտաժները տալ մասկաներով, չգիտեմ, վազելով տուն են մտնում, ինչ որ այսպես մեծ թվեր են ասում, բան են ասում, որոնց տակը իրականում դատարկությունն է, բայց շատերը չեն հասկանում, դա ժողովուրդը նայում է ու շատ էս չի խորանում էս ամեն ինչի մեջ։ Իսկ եթե դատախազը գար այստեղ, մենք արդեն պետք է հարցեր տանք, ինքը ստիպված էր լինելու պատասխանել, դրա համար չեմ կարծում։ Իշխանության հետ կապված փաստորեն ստացվում է, որ պարոն Քոչարյանին մեղադրում են մի բանում, որը ինքը իր լիազորություններից ելնելով իրականացրել է։ Հիմնական մեղադրանքը, եթե չեմ սխալվում, դա է։ Գիտեք ոնց է, այն ժամանակ սահմանադրությամբ բոլոր որոշումները վավերացնում էր նախագահը։ Չկա որևէ որոշում, որը նախագահը չվավերացներ։ Եթե չեմ սխալվում, 10,000-ից ավել նման որոշում կա։ Պայմանական կարելի է ամենտեղ մի խնդիր դնել, վերջում գնալ ասել, այն դեպքում էլ ոնց էին գրել, անձամբ վավերացրել։ Ուրիշ ձև չկա, չանձամբ վավերացները կլիներ խնդիր, եթե անձամբ չաներ։ Ու կարելի է ամեն որոշման հետ ինչ որ խնդիր գտնել կամ պայմանական ինչ որ մեկին հետո մեր հետ կապ հասկանալ ու բերել քրեական։ Չէ, աբսուրդ է, թե վաղեմության ժամկետների տեսանկյունից, թե մնացածի բոլոր ուղղություններով, ժողովուրդ, ոչ մի իրավական գործընթաց այստեղ ամենայն պատասխանատվության չկա։ 7 ժամ այսպես իրավական գործընթացներ արեցին, այդ թվում նաև ձեր կնոջ այսպես աշխատավայրում ինչ վերջ հայտնաբերեցին, ինչ գտան այնտեղ։ Ոչինչ չգտան, ինչ պիտի գտնեին, ասենք իմ այս պիջակների գրպաններն էին հերթով մտնում ստուգում, միտեղ է 15,000 դրամ կար, վերցրեցին, արգրավեցին, այս կարգի էժան բաներ, հա։ 15,000 դրամ, ասենք, հատուկ ծրարի մեջ այսպես կնիքով բան, չէ, ինչ գտնում էին, ասենք, արտերկրից մնացած կարող են Դուբայից մի, չգիտեմ, 50 կամ 100 դրհամ, որ մնում ա, տենց ուղղակի տանն ա մնում, այսպես վերցնում, աբսուրդային։ Քիչ առաջ իշխանական պատգամավորն էր ճեպազույց տալիս եւ խոսելով Ռոբերտ Քոչարյանի մասին, ասում է, մեզանից ժողովուրդն է պահանջել եւ այս ամեն ինչը անգամ ուշացած է, թեեւ Նիկոլ Փաշինյանը 2018-ից սկսած է խոսել դրա մասին, բայց միայն հիմա է իրավապահ համակարգը գործի անցել եւ ժողովրդից հասունն է սա, այսպես ասած, որ Ռոբերտ Քոչարյանին բանտարկեն կամ ունեզրկեն, ինչպես հայտարարել է ԱԺ ամբիոնից։ Գիտեք, ես սրա մասին նույն այն օրն էլ ասացի։ Ես իսկապես հավատում եմ, որ ժողովրդի մի մաս այդ պահանջը կարա ունենա, ու նաև այդ պահանջը ունի բացատրություն, թե ինչից է նաև այդ պահանջը ձևավորվել։ Այդ պահանջի մեջ ինչքան մասն է օբյեկտիվ, ինչքան նա սուբյեկտիվ, ինչքան նա այն նեգատիվը, որ տարիներ շարունակ գեներացրել են, սա ինչքան մասն է օբյեկտիվորեն, ինչքան մասն է ստի վրա։ Այսինքն, այստեղ տարբեր պահանջներ կարա լինի։ Ու ասում եմ, մի հատ լուրջ մասը մեր ժողովրդի նաև պահանջ ունի մեզնից։ Դուք շատ լավ գիտեք, լրագրողներդ ինչ պահանջ ունեն, որ մենք ինչ պետք է անենք իրանց հետ։ Տարբեր պահանջներ կարա ժողովրդի մոտ ձևավորվի, օբյեկտիվ, սուբյեկտիվ, բայց երկիրը, եթե ժողովուրդը հավաքվում է, որոշում է, որ ունենում է սահմանադրություն, ապրում է ընդհանուր ինչ որ օրենքներով, սա մենք չենք կարա ամեն անգամ, որտեղ պետք է այդ օրենքը ծռել ի օգուտ ինչ որ մի կողմի, ասել դե ժողովուրդը ամեն ինչ այսպես, ոնց են ասում, ամենամեծ սրիկայությունները արվում են ժողովրդի անունից, չէ՞։ Ամեն տեղ, որտեղ դու պետք է օրենք խախտես, օրենք թեքես, ասես դե ժողովուրդն ասում, այդպես չի լինում։ Ժողովուրդ, կա վերջի վերջո օրենք, կա սահմանադրություն, կա քրեական օրենսգիրք։ Եթե մենք այդ ամեն ինչը պետք է դնենք մի կողմ, այն սրիկայությունները, ապօրինությունները արվեն ժողովրդի անունից, սա արդեն երկիր չի։ Պարոն Քոչարյան, քիչ առաջ Անդրանիկ Քոչարյանը Ֆակտեր TV-ի հետ հարցազրույցում հնարավոր համարեց, որ գլխավոր դատախազը կգա ձեր հետևից։ Ես ընդհանուր ոչինչ չեմ բացառում, բայց ես շատ կուզենամ, թող գան ու այստեղ գոնե այն ինչը հիմա քիչ առաջ հետ է ասում, նախաքննական գաղտնիքի տակ կարողանում են պահեն, այստեղ արդեն երբ որ գա չեն կարողանալու պահել։ Ես շատ ուրախ կլինեմ, թող գան ու այդ հարցերը տանք ու բոլորի համար թող ակնհայտ լինի, ինչքան փուչ ու դատարկ է այս ամեն ինչը։ Պարոն Քոչարյան, այսինքն դուք կտրականապես, այսպես ասած, հերքում եք, որ դուք ապօրինի ծագում ունեցող որևէ, ներողություն, հարցս ավարտեմ, գույք ունեք, որովհետև արդարադատության նախարարն էլ հարցազրույցներից մեկում վերջերս տրված, ասում է, դե որևէ անձ իհարկե չի ընդունելու, որ ինքը ապօրինի ծագում ունեցող գույք ունի։ Երեկ էլ Նիկոլ Փաշինյանը ամբիոնից թվարկում էր, օրինակ ասում էր, Օրանժ ֆիթնեսը ժամանակին եղել է պետական գույք, դուք մասնավորեցրել եք, դարձրել եք Օրանժ ֆիթնես, Ավանում գտնվող տարածքի անունը, ներողություն, Play City-ին, հա, դարձրել եք էլի մասնավոր, դրանցում են ձեզ մեղադրում։ Հիմա դուք ապօրինի ոչինչ չունեք։ Մենք ապօրինի ոչինչ չունենք, ես սրա մասին ասել եմ, բազմիցս եմ ասել, ու այն մասով, որը որ մեր դեմ այսպես հայցեր են ներկայացրել, հետապնդումներ կա, ամեն ինչ դատարանում է գտնում, ամեն ինչ կալանքի տակ է արդեն վաղուց։ Իմիջիայլոց շատ երկար ժամանակ չի եղել, եթե նորից կրկնեմ, եթե լիներ մտավախություն, լիներ գերնպատակ, այսպես ունեցվածք պահելու, այդ ամեն ինչը կարող ենք ժամանակին օտարել, ասում եմ, հանգիստ թողնել գնալ, ամեն ինչ մեծ հաշվով, ամեն ինչ, ինչի մեջ մենք ունենք մասնակցություն, այդ ամեն ինչը այդ ապօրինի գույքով բանի տակ է, այսինքն մենք 2023 թվականից ինքը բիզնեսը աշխատում է, բայց ամեն ինչ կալանքի տակ է։ Այսինքն նույնիսկ դու այդ տեղից չես կարողանում շահույթ ստանալ, էլի, ինքը ուղղակի, հա։ Են բիզնեսները, որոշ ընկերություններ։ Այո, ինչ որ գործունեություններ կա, պարակնքված է դրա մասին։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ։ Այդ թվում նաև Սիրուշո Production-ը, չէ՞։ Չէ, Սիրուշո Production-ը չէ։ Երեկ Երևան կապարակնքված էր։ Կապարակնքված չի եղել։ այստեղ ուրիշ հարց կա, որ այնտեղ մտել են այն գրասենյակը, որտեղ գլխավոր գրասենյակը, որտեղ աշխատում է, հա, բայց այստեղ իրանց խնդիրը տարածքի հետ էր։